Bare bolen și bun nerter de Arts Games jebe. Da set mi or canchetsi ke tasi lapsot kyari mi ankam irarit nkarenk. U arten jartmes. Che, matas kpaf. Nat kpaf. Nu desa matas kpaf jartir ba. Okay, klap. Da set mi ankan yes mi amit nor jendetsi im kamen nor nitsi bumakan, Zhogorjan. Men arak printsepi kalumen, okay. Merci printsepi inchu voch. O pucchi, urmăna să te numeng. Ok, ia pe urmăna are. Chinga chung. Easy. Jordan, ce ți-ai gândit să cătarul? Menk am menk build battle în spes mist. U esor vor să shotgun iet kham. Ok, vor să menk esi. Vor între go kick meșteri în hands and trank u în ce scarțu mișc îl nită. Asenk. U. Nu, кстати, mod ticker tax tots. Вот. Umenk mi-ți salking Jordan textos. Să ți îmi căduche. Ai să căduche. Să ți îmi să facem glocna. Nu la de vai gena ko kom ok Jordan. Ma menk tip menk lumen. Timer. Ok, hing rope. E mi rope. Nu prins plus comment mer taxo te sarkel. Ok Jordan, nu lumen. Yerek. Yerku u meg. Sio mer timer gena ta per texto de vai ara gas nu mes principi. Ok, menk. Principita de Jordan. Ok, ok. Давайте menk mi sark menk taxot hi shasnem. U esim kartskup yeka lav taxot, vor i tekne taxot, ach dem shot gana per medi harki inch ksarki, vach utsom enk vor ait taxot ksarki, vor stasenk inch vor banan. Ok, princip Jordan imas tsmenk aragi mech mi ail karki arag inch armenk, mi ail karki araganenk, te che chenk hastni, vor te mer zamanaka shat kich ar Jordan asem, im man nakatsen 30 varkian antamnam, nat ach ke 30 antsela, natsela Եվս 30 վարկյան, դավայթե, արագացնում ենք, դեկ, համարյա պրծանք, բան չմնա Ջորջան, որ այս անգամ են, որ ես պիվոր հասնեմ, դավայթե, ահան, արդացեց լը պատարլու կպտի փոխեմ, ուժս կարիչնը, ոկե, լավ, երևի կհասնենք, Դավայթե, սաղջը արդում ենք, հետո նորձ կսում ենք դնել, թե չեն ինձ կանը առակ չերևնում, տակ, չգի դեմ ստեսենց, հնցենց, ուրս կանի եշնը, Դավայթե, այս դրում ենք ստե, ժամանակը, պրծավ, չատ կանան պեր ժամանակը, պրծավ, ուսովում, դու պատրաստ ես արդեն, Հելա մի ռոպե ես տապամ, չոր ուկ էլ չեմ լրվե, տակ, հեմ, պրինսպիսյո, ովագալի առաջնը, արի ես կամ առաջին ես ընկամ, ուկե, դավայթե Ջորջան այդ հանք, ուպի ես եմ կամ են նրնցի բումակոն կրվել, ու պրինսիպի կստոտ, նու, Դու ոնց ես պատկերում ես պալատկան ոնց ամենալու է, թե մեջը քար ալ ինչ ընկան, ես քար ավել է վերջան այդ նում, Ջորջան չգիտեմ դուք տեսլեք պալատկա, որի մեջ քար ալնում, չգիտեմ, ոնց կարա պալատկի պատրը քարից լնի, Nu, Ջորջան, չգիտեմ, շատ փինաչ եմ, դասի դուրս չգիտես թաքսորսի ինչը, դեմիջ ինձ թվաց լավնա, բայց ուրս քարը չլներ, մայդ ավել լավեր չբարձատրեց, չէ ջոգի որտեք քարը կասենց ասեմ, նու լավ, ոկե, պրինցապի գեղետ Սիրունա է, ոկե, յոտ թորնի, ոկե, հաշվենք յոտ հատեգրար, որտով սիրունա ամեն դեպքում, եխ մոր սենց ծարա ուսյալ մեր, որ հա, գտար է, նուկը կը գտար, հա, պրինցուպի, մայց ես կայվոտ թակսոցայմը, ոտ ամեն ինչը կարձ, սունդուկ, վերստակ, պեջկա, կրավատ, ու պրինցպի ինքը նաև թակստոց հա, եկա տակա որտև գետին տակա պրինցպի, նու ճարդի ինչ կատրա մեջ, ոկե, դվայ, Jod. Nu lav, principi, ok, hamatajne met kana lav chenk sarke, zankam, bais du, ok, Jordan, asum enk met yekrort pastrykin. Nu, davai, chod gana, peren tit nam inche centrum. Davai, Voran tri tu. Le, porci gushakes. Porcem gushakem, inch gushakem. Inch karas te gras. Banan. Tek, u,
տուն ծառի վրա։ Ես դա բանը սարքել չգիտեմ ոչինչ։ Ես էլ։ Լավ, պրինցիպի օքեյ, փորձենք ինչ արած, օքեյ, դրանք դեժա։ Հեն, ու դա պայքնա կոկոմը։ Ու չգիտեմ, չգիտեմ ոչ ջան։ Պրինցիպի ես մեծ շատ լավ միտք ունեմ, օքեյ, վերջերակ վեկալենք։ Всё ժորյան, անցնում ենք մեր երկրորդ ռաունդին ու շոթ գնա, բերժամնակը գնաց։ Դա չէ, նա այ հիմի ժամանակը շրջօջան գնաց։ Օքեյ, դավայթե, դավայթե, ուրեմն արագ մենք դիսարկենք մեր սկզբնական ծառ։ Գիտեմ, ես կհասցնեմ, թե չէ, բաբշե, իմ միտքը ինչ ես մտածում, ապայց բայն, դու գիտես շատ հանգիստ կարամ չհասցնեմ, թե՞ ժորյան արագ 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 այսինքն թե բանան ուշնենք սարկում, հետո իրենք սիրունացնենք, այսինքն հենց մենք սիրունացնենք, պարզապես մենք եկեք սկզբնական գունը ձևը անենք, ինքը եկա մեջ ծառակցիլն էլ գնի դեշը։ Արսարքի ես հետո քեզ մի հատ բան կաս։ Ինչ կասես հետ մենք։ Չէ, սարքի երկու կոս։ Նու դիպուզ մեսես, որ կարել չսարքեիր, դիպական կարել աճասնեիր։ Նու ես գիտեմ, բիտքանը պայմում եմ, պրոստե ես մեմ սիրում ծառալն եմ, ոչ թե Մայնքրաֆտի գեշ ծառալ եմ կարձքով, Մայնքրաֆտի բարձերս թարզա վերսիայի բան սակուրաներից, միատ սիրում գոնը ձևի ամեր միատ սիրում ծառ չկա, բապուշեն, որ սաք գեշ ծառալ են, ստոպ, պրինցիպի մեր ծառը իմ կարծքով այդ Minecraft-ի ստեղծողների ծառից մի անգամ լավն է, պրոստի իրենք ռեալիստիշն են ուզես ասարքեն, տակսով ոչ բան չունենք իրենց դեմ ասելու, տկ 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 տկ, դու ժանրակ ինչ այսինք ենք տանում, կարծքով մի շատ հաստ կեղավ է այս բանը, արմատի պահաբերստ է լավ, պրինցիպի չէ, պրինցիպի նորմալ է, տկ տկ տկ, եկ ընդհանուր ծառը էլի մի քիչ էլ հաստացնենք, Ապես ենց էլ սիսնենք հարապուսի ավոր ջարդպես բնում է ոտմեր։ Համ, բարի ինձ սպի ժորջոն, իմ կարծքով ես կան մեզ ծարի դաները ընդհանուր հերիքա, իմ սարկենք ճուղերը, տաք շտեք եք պրոստը ճուղեր ենք սարկում առագի մեջ, դե տապե էլ հիպմիտի չմորանանք, որտի տանտուն է որ դու չես պատկասում, ինչ ծառամ սարքեմ, օպաչկի, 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 կինքի, ձեզ պետրա ոնցոր հավայի դրիք այս ճուղերը ժող, վասկացավ, նա հասկացավ, պրինցիպի, տակ, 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 բրոմար ստելենք սենցանում, ստելենք սենցանում, տակ, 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 որտեվ ոչ բոլոր կրակներից ավոչ է ծուղ խելնում, դու գիտեր։ Հանեք հիա գազով կրակից ծուղ չի ելնում, գիտես։ Չէ։ Ով գիտի ժորյան գրեք կոմենտում, մի կեզ գիտեմ։ Նու այդի պարզ բես անդարձեր, չի գիտեմ դու ֆիզիկա ոնց ես սովրե, բայց նու չես սովրե աշկիս։ Թե դու կրել ֆիզիկա չեք անցնում։ Չեք անցնում։ Անցնում է։ Բախի չգիտես։ Sorry. Понятно, понятно, Жорджан. Ай, мы барнавар, все, усом кома мама с видео нам, кэч, цвети я сор. Ну, анкерта маша, анкерта. Шотгани мама, ты тек, шотгани, вот ты инка чи соваром. Апе, окей, я тара портам. Не вот хазы. Кусте, ай, я ви, ми ты ориан, писал, кинг тун. Ромен, тан, хамар, мэс пэт, гана, хэн, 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 Чем асканом, хи ес арценом, дуинзи. Окей, давайте, давайте, в принципе. Айсенс саркуменк, айсенс платформа, кайфот. Окей, им тунет нас пучури калны, леворте, вообще царе время, мейтстенер скичене линум. Мейтстенер намар вообще сейчас джамана капет, пожди им карску, кунс кайфот. Царе время, ну ментор, нет. Я сам гимнаканум. Да гимнаканум, папар, гимнакам царе время. Танчили, просто не сичье линум. Окей. Դավայթե, դավայթե, ժորյան, պրոստե մի այսենց պակում ենք, սիրունի մեջ, չգիտեմ, մենք պրոստե հասցնենք ես պտան մեջ մի բան դնենք է, դե արդեն եկա լավա, որտև զուտ մեր ծառը արդեն մնացքը մենակով կանի, դու շոտ գանապեր, իմ կարսկով դու շանս չունես, ստե գիտես, չէ, կարաս, որ չունձև, էհ, մի դոպ եմ, ինձ ավեց մի քիչ, ունդա, ինչ Այո։ Ու կանեշն է ժորջան, դու կամինի ստենում եք, դու կարծեն գիտեք ով ակրելու, թե պրինցիպի իմ կարծքով պարզա են, որ ես եմ ստե իզի կրելու, որ ստե շոտ կրն աստե իզի կրելու, չգիտեմ ինչ հանշանքում իզի, ով գիտի գրեք կոմենտնում, լավ անկեղ չես գիտեմ բեստե։ Դե չես է կոմենտնում գրնը, ու արսի կապերը անգլեն չի սովրայ դպրոցում բան, բայց ես ենստեն անգլեն չեմ սովրայ դպրոցում։
Դավիթ, Դավիթ։ Ես բոլորը ես կհաղթեմ մենակ դրա շուն։ Ինչի՞ շնորհ, անգլենի։ Եկտեմ։ Ահա, понятно, понятно. Ну, Жоржан, что-то гонидан хуйс отдали, вон, сказкацанг. Окей. Так, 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 а пе просто есть, чикидем, ну, ինչ ձևի արժի մեր տունը սարքել, ես ինչ-որ հավայի տուն եմ սարքում, բայց դեռ լավելի վատ չի։ Կարևորը principi, կարևորը սիրունը լինի, ու մեր մոտ ոնց որ սիրուն ամեն բանը լինում, չգիտեմ։ Դավայթե, դավայթե, արագա, արագա, մեզ պետք է անել ինչ անում ենք, արագ, դավայթե, դավայթե, դավայթե։ Okay, ապա շատ քիչ եմ նոսա ժամանակը, քո կարծքով ինչքան։ Դավայթե, principi։ Երես 10 վարկեր։ Ну, чай, այդքան քիչ չէ, դավայթե, դավայթե։ Մի քիչ chat, մի քիչ chat, քիչ եմ որ դայից մի քիչ chat ալում է, որ տակ տակ տակ։ Եթե քիրաշ տուն ոնց են բաբշե մտնելու, այսինքն այս դուռը ոնց են բացելու, եթե դուռը գտնվում է ծառի վրա, ծառը արտեջան չկա։ Լավ, principi, այսինքն այդքան կարևոր չի, կգնամ sense-ing չփոսնո principi ste։ Ահա, ահա, ну что, դու բրդար ապեր արդեն պաստրեք հետ։ Ну да. Լուրջ։ Այո, ես շուտայս եմ ծրտես կովերն եմ սպանում։ Ինչ ես անում, կովեր սպանում։ Կովերն եմ սարքում։ Ահ, ինչպես կովա սպանում, ես ինչպես կովեր ինչ են իրանարը։ Օքեյ, նու դեսացի ժամանակը բրտավ, իսկ ես լավ երստակ չեմ դրել տան մեջ, անամոթ եմ չլավ արդեն դրեցի։ Անու, բարին, տիպի սպասի լչի գարս, բա։ Oh my god. Ну вот, братанчик, ну ինչ կարծիք ես։ Ну, ապի, ну, ծառը ոնց է ցելում, ծառը վրա հելնում ես, մի կերպ, դեմ դե կիբերկազացության բան։ Հետո մի կերպ մտնում ես տան մեջ։ Փոն։ Ну вот, ճոգից ես բռնում։ Այն, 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 իրականում ես ցենց հա։ Դու պրոստո քյորես ես ցելում։ Հոպա։ Ահա։ Ջո, ջո։ Նոր, չէ՞ք նոր։ Ինչ նոր, չէ՞։ Նոր, նոր, նորը ինչ անշանակում կստացի։ А, кстати, где сон Скайлиане Ланкерс? Сенс, որ եթե եթե բան, այս Լիան հետո կաճի, Ժորջան, ոստայ մի չի կարաճի, ասենք արագ։ Դու կաճու արդեն կստեր ներքո։ Օ։ Ну, ին, ну, արտար, արտար, ну, դաս չի որտե տունը սիրուն չի անկեղծ, բայց ու ծառը շատ սիրուն է, չէ՞ ասեմ։ Ինդե։ Լավ է, գիտի ենք մի շոթ։ Կանին է ժողջենենք ու ու բանը։ Ну, չէ, սիրուն է սիրուն, ա բան չունեմ ասել դու։ Որը ձեր փահելնելու։ Ну, ճագի, ճագի բար։ Էն բալկոնն այս տուն։ Դες, չէ, բայց իսկ էս кайֆա, սպասեք, ջո, իսկ էս кайֆա։ Այն որ ինքս էս մինիմալիստիչն է, ճիշտ է, իմի պես չի, մի գիգա։ Իմը դեժ տունն ավելի մեծ, բայց ես ծառը սարքել եմ։ Ես ու ծառը պրտա աճացել եմ, չգիտեմ այդ ոնց աշխատում։ Այսինքն դու 5 րոպեն ինչի վրա այսքան ծախսը չեմ ձգում, բայց դե լավ է, դի կարևոր չի principi, ընդհանուր չէ, այն որ պիտի սարքենք տան վրա ծառ, այ ծառի վրա։ Ծառի վրա դու իմ կարծիքով չէ շատ կարևոր, լավ է ստացվել, ասած իր սթայլով բանով տակստա չէ, ես թե principi ուրա գնալու տեղը գնալատեմ քեզ։ Նայ, ինքը բեսամ սիրուն չէ, բայց իմ կարծիքով այն որ այ այն որ արժանի է sense գնատական է, չգիտեմ ժողովուրդ դուք եք կոմենտը մանք եք գրեք, ու ոդ օնլի նուկես, եթե իմ նուկես է կոնա ասել։ Ստամի բանեն չէ։ Ես փոքր դուրս շուտ գեմ, որ ես հարցը դառնա դնի։ Օքեյ, լավ, արի թենք վերջի պաստրոյքին հերիքը ստացանք, չգիտեմ ժողովրդին վերջի հետ պաստրոյքին հետաքրքրում ես վստահ եմ։ Օքեյ, ես մի անգամից վեկալում եմ, որտեղ մենակ ես եմ մնացել, ու ինչ են նկարել։ Ես որ ճիշտ եմ եկալար։ Ես վստահ եմ, որ ճիշտ եմ եկալար։ Ոչ այն, որ ես գիտեմ միակ պաստրոյքին, որ ես գիտեմ ինչ արդեն ուսել, так что эти ժորջան կապիբարա։ Capibara, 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 capibara. Tu capibara sarki gides? Չէ։ Ես մարդով կապիբարայի մոդելը կա ասարքե, նո մոդելը գիտես ինչ է, որ այսինքն շոտգանի քրքի թագատեն մեկ է, դա մոդել կա ունենք, այսինքն կապիբարայի մոդել կա ասարքե։ Ոնց է լինի principi Minecraft-ում եք սարքենք, так что давай, давай, արա գնա կոկոմ ու էսի ժորը եկեք եսքան կարակ հավքենք ու սկսենք մեր վերջին ռաունդը։ Օպաչկի ժորդյան եկելա վերջին բան, բացրիքի ժամանակ ու մենք ցարքին կապիբարը։ Principi timer-ը գնաց, շատ դիանը բեր timer-ը գնաց, հետո արդեն դիշինես ձև չունես։ Օքեյ, ժորդյան, ոնց նկատում եք, ես արդեն մի թեթև պատրաստվել եմ, իրականում ոչ։ Ահա։
Ուրեմն մեզ սկզբնականում ժողովուրդ են, գիտեք ինչա պետք անել, իմ կարծիքով պետք է մի այսենտ տանել, կամ մի այսենտ անել, որ ժողովուրդ են մեր բոլտերը, թե այսենտ ունեմ եք երկու, հն պրինցիպի, օքեյ, թույնա, ու արդեն այս մեր բրատանչիկին անում ենք եք, հա, վերը, բայց մենք են եսկում է, մի կեն, այսենց մի քիչ պյանենք, որտև մեր կապի բարան լով մետա լինելու են, որ բես անտ մետարները, ու տակշտո, ոտ, նակշտո, պրինցիպի, հն, Չփոցնում ենք ստե, չփոցնում ենք ստե, դասնի մետի, ու պաչկի, պրինցիպի, ժորդան, դա պրոստը պտի գրենք ստե սենտ, հեն ես արդեն պատրաստված եմ, էլի մոս նկատում եք, օքի, ու պաչկի, ոտ, պրինցիպի, կարծում եմ, եկա արդեն լավա, տակ, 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 մի եսի վեկալում ենք պրինցիպի, հեն, ստե այսենց ենք գրում, ժորջան, օպաչկի, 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 մենք քիչ էլ մենք էսյան ու գրում ենք պրինցիպի, այ այսենց, օպաչկի, ինչ ա եղել։ Ձրի որլը դիտի դասընթացներ, բայ արծկի։ Ձրի որլը դիտի դասընթացներ, բայ արծկի, իմս է։ Օքեյ, մեր հիմի մեր այս բանը, ուլավիշեն, դես ուլավիշեն որ նա շատ կան։ Չգիտես լուրդ է, նուբազապր, օքեյ, շատ կանը նուբազապրա ժորջան եք դիտի հիշենք, դսեց որը ինչ վատ կոպյանող չկար դեր կոմաշկից ես չուգեցիմ, լավ, ինչ հաս կոպյանը, ինչ ինչ դա հետաքիր, ինչ դա մեզ կոպյանով, հն, նուբ դա, նու ինչ նա հետաքիր, տիպ դա, ոտա հա, նու գուշակ ես են, մեզ որոշ մեզ գուշակ մեզ, օքեյ, դու իրանց տեսենց ենք պրինցիպյանում, էթե մենք մի քիչ առաջ, մի քիչ, ու պրինցիպես դե գրում ենք պաստե, պաստեն գիտես ինչ է պաստե, հա, ինչ է, կոպի բանալել, արա հայրեն ծեր, կապիրվեց, ես է չգիտեմ հայրեն, հայրեն հա, հայրեն կապիրվեց, օքեյ, պրինցիպի, մի, որ գրենք սենց, ժողորդյան պտի որ, կապի բարաս պուջուրա թե ինձ ատվում, թե մեջտեղը չի լավ, հետո տպականենք մեջտեղ, օքեյ, դո տպականենք մեջտեղ, ու ժեմ մն, մեր կապի բարան պլուս մինուս այս ինձ պտի լնի, ոպաչկի, ասեց մի էլ մի քիչ էլ հեմ, մի քիչ է վերևտի անենք, կապի բարան ինքս մի ձևի դամբուլ կենտանի է մի քիչ, մի քիչ շատ, համդարնա շատ կանիմ հետ, որ կապի բարան դամբուլ կենտանի է, ո Ու, չէ, ես սիրում եմ կապի բարան այն ինչ-տո, պրոստո, բայց մի քիչ դամբուլ կենք ենի անկեղծ, ես ուրիշ բան, հմի վեք, դրս մի քիչ էլ եմ վերև ուզում, բայց մի քիչ էլ եմ ուզում վերև, ինչ շատ մեծ կապի բարան եմ ուզում էլ նի ժորին եսի, պրոստո, կապի բարը, Okay, հետո վեկալ մենք ստե պրինցիպի, 1, 2, 3, 4, 5, 6, 2, 4, 5, 6, հեմ, դինց վետ մենք ենքոմ, 1, 2, 3, 4, 5, 6, ոպչկի ստա չպսնում ենք, տակ, մի այսքան գայս ենք առաջ, պրինցիպի, եսի մեր կալուխն առնալու ես, կալոխա, տատին կալոխա ասում չգիտաբուխի, բայց ինչ որ, ինքի ինչ որ բարբարավ չի խոսում, մեկ մեկ ավասի կալոխ, չգիտեմ խիմ, աղտի կալոխ, կալոխը տամ ծխեմ պոլին, ոյ, այկ եկ կակ, հեն, ու ես էլ հավ մեր կապի բորոյ ռոժը, շատ բոցալլվ է մեր կավի բարան ռոժը, բատ մի կչ է երևի, մի կչ է երևի այսենց անենք, տակ, օպչկի, ու այ եսի լարի վարդեն կապի բարը այլնում, բայց իմ կարկով շատ լեյնա, իմ կարծիքով իրան մեր կապի բարան շատ լեյն է, բոտ մի քիչ արժ իրան նեղացնել, նու ռա, ոնց որ լտված լի անկեղս, օքեյ, մենք կապի բարան լեյնացնում ես, անամուտ, նու լեյնացնում եմ, ոչ թե նեղացնում եմ, ա, նեղացնում եմ, չէ, ա, տակ, տեսնենց ենք չպսնում, ժողորջան, ով պաչկի, ես մեկ ականջ պրինցիպի, ականջ սարկում ես, դու շատ կանի տգախնիք չի, հելը դեմքը չեմ սարկում, բայց ականջ եմ սարկում, տակ, այսենց ամեր կապի բարը ականջները, ահան, ինչքան մնաց, մի երեք օր հելը կա, ավա ժամանակ ես ենք, 5 րոպե հելը կա, տակ, դու եկա ժամանակ ունես, կաս հանգիստ լինես, տակ, հիմա ժուր ենք, կանե որ մեր կապի բարաները ենք նարկաման կենթային են, ինչ-որ ենց չգիր ներկայացնում, մեզ պետքա ժուր ենց տեսենց անել, ուրեմն, բարեն թապի ոտ չպսեցինք այսենց, ու հետո մի քիչ էլ ժորդան այսենց ամեզ պետք անել, տակ, հան պրինցիպի, ոտ այստե ես սաղ տեղերը մի պտի մենք պրինցիպի այս բլոգը լծենք, ոնց հասկացայք, դնենք այսինքը լծենք, ես թի եմ խեմ լծել ասում դրան, բայց դել ավինչ կապ ունի,
Σίγουρα Ellie, Water Nymph Sark. Water Nymph Sark, oh my. What you, hele Water Nymph Sark. Recht shotgun, recht shotgun. Կյան կտաժան վարվեց նրա հետ, երբ որ ասաց, որ ինքը պետք է արցակեմսի դեմ խաղա, իմ կարծիքով այդ վաղ ճոճան, իրան կյանքը մի քիչ դաժան վարվեց իրա հետ, ով պչիքի պրինցիպի սենց են կամ ճոճան հիմնի, ես նույն ձև կուզանայի են կոմիտանեի, տկշտո, տկ, ինչ հապյա։ Շատ ես որների դոգտագործել արդեն է։ Չէ, շատ քիչ շոգ, իրեն, որ դրանից քիչ-քիչ չէ լինում, սենց ասեմ ջոգի եմ, որ այդքան քիչ, մենակ ես կարայի որ լերիտ հոգտագործեի, սենց ասեմ ջոգի, ենգեր, ինչ պտեց։ Ես պրաստ արդեն ասկաց այլ ինչքան ուսով։ Որ դետից ժորջան, նու ոնց նկատում ենք, ես չեմ ավոգտագործում, բայց ես տոտի արդար, նու կարել եմ ենք որոշել ենք շոտքենից, որ դի կարել է, որտև նուք շոտքենց ես տետից, որ դետից նես իտենց Ես պողջի տանում։ Ես հանից հետո դել իսկ այնց չես տանարկեի։ Տեկ, արջան սենցն շիրջ տանում, ուրոս։ Ոկե, հարման, ժորդյան, թե պսնում ենք այսի այս սենց։ Ապե ռոժն եմ սարկում գիտեր շեմի, ու պրինցապի հեմի մեզ պետք է այս բլոկը, ոտ տոշտո, շտո նատը, նայ, բանամ, ժորդը կարամտնի սուպը լնի, ուշտորդավ հետե ստրիմերի վրով գործեր է ալնելու, բան, այս որ ստրիմը ալնելու կտի էրեք ես նույն վիդյոն կցել ենք, նույն է չէ թաս անքրի կարը, բտը պինված էր, հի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 
Jordi? Já, sir. Nú vel, það stöldsir skapum. Tök, mikir búið ekki tjórsa hann. Tök, mikir búið ekki tjórsa úr mönns. Það er sann tjórsa hann tjórsum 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 Ուսամ այո, պրինցիպի ճիշտ արեցի, օրը չիմ կապի բառան շատ գեղեցիկ աստացվել ու չես պատկերացնում, ոստի մի քիչ նեղացնենք էլ եմ ասում, ու պրինցիպի արդեն թույն կլինի, ինչքան ժամանակ մնաց ժորը, մնաց 2 րոպե ուղիղ, կարելի է գիտես ինչ սարքել մեր կապի բառի վրա, մինչև նեղացնել իրան, ուրեմն լավ եկի ջուրը նեղացնենք, լավ հետո դենեն միքսը կանենք, տեկտեկը, ուրեմն մինչև ստենք նեղացնում, ով քիչ չփսրեցինք, ահա ու նույն չափ էլ այն մյուս կողմի 3 հատ բլոկս պետք է մնա, այսինքն 1 2 3 ու այսան չփոսնում են ջորդան։ Մի այդ թումը։ Պիտի բոտերն է մի քիչ տեղաշարժենք, բայց դեմ գածկով այդի տենց թե մաչի տակ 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 դասած ու նո ճիշտ է կարելի սենց մնա։ Բայց շարժի սենց մնա իմ գածկով։ Մոտը նո տենց չի դա բոտերը ամեն դեպքում իմ գածկով։ Ոչ, օքեյ, քիչ բոտեր արեք, քիչ բոտեր արեք, ասենք Так, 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 italiano celentano ok principe este set 0 în grum ok make it cu un step paste da să tura la ce mici mici chat tac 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 yundo rapido pa manat nu ieri vi hai spun jamana că ce am terminat tac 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 ok and ճպս նոմենք set the roily make it cool principi paste pasta pa paste no apem կարծիքով մեր կապարան արդեն օլնի պատրաստ է բայց մենք իրեն գլխակ կարելի է սարքել այն ժամանակին մենք ընդհանրապես 10 վայրկյան դա նու դա
Ну да, лавель чен кастни вош пен стат кинг чужен савок. Так что вот, ну всё, гайс, мы шутка мортев. Ну има пар сами, мор шат лава стат све, так что гайс, мы комод. Не. Oh my god, shotgun! Are you crazy? Ora, că te voturi să mă strămoram să rămână, bă. Nu l-a vet când spui care vor chat, că mă vor tărind ca să că... Joc, hai să ne-ai ce burașca e ala și ne-ai stins, să-i sa ca așa, rău. E tu cu cortilosa. Că de șuna e, vi? Mi merge într-un microfon, e vrea. Nu la varie tanki mă n-ai, doar tanki jogesc. Că gândea ta că ne ducă din așa, știu? Văd. Nu, că avea vara nesență în shotgun Minecraft-ul, mă. Tem că... Hici... Hici. Hici, mă. Nu, ce-mi carțăm. Ce, ai mai cu capibarul nu sunt, ai scris la PJ să ne cartul, stăm cu Joghe și cu capibarul ne sunt, nu prinde pic, gândea ta ca să-mi pasăm haurin. E vot. U, tu ce? E tu prost, e banicul. A. Chef, sunt. Nu, este Joghe, se tas și af, shotgun, n-ar fi hanel, trimit vor. Mi da, ni... Inci, inci. Păi, merge, nu... Ura mai shotgun, iete imi gnete ca na mega, e imi nu chestia, principi cona ca linii gita 5, ca arsum am. Nu, nu imi ca arsum ca joc ne duc, hama dai nec, bot. Zoram bosh mec, iete imi nu chestia, bot, tak sto am pe mai shotgun, gen duc like ere. Vă zic să vei cali kin des gnete ca ne nu pe scrume comment, nu mi se trebuie să-l capere. Ne te straițe lor glucher că vom vorbi de slava și nu-mi bătea cam pentru ce. Dacă stă, vă lorin, hai ce-o